Բարի երեկո, իմ հրաշքներ, էլի ես կորել եմ, հա կորում եմ, ժողովուրդ ջան չեմ հասցնում, տան մաքրություն էի անում, վերջացրի, վերջապես, ուրա, եւ ամենակարևորը խոհանոցը, ամենակեղտո տան հատվածը գիտեք, դա խոհանոցն է, դա ավարտեցի, վերջացրի, մտածում եմ, որ ես երկու օրում այնքան քաջախչիկ եմ, երկու օրում հեսա անելու եմ ու վերջացնեմ։ Չէ, սիրելիներս, թեպետ իմ տանը չկա ավելորդ քույկ, կա հույքա, ավելորդություն չեմ սիրում, ասեմ, այն ինչը, որ իր վրա փոշի է վերցնում, իմը չի, հիմա կասեք, բայն արհեստական ծաղիկներ էդ, այդ սիրում եմ։ Այդ կարող եմ լվանալ, թափտալ, նորից սիրուն չորացնել դնել, բայց մնացածը չեմ սիրում, այստեղ իմ ծաղիկներս արդեն էլի կոկոմներ են տվել, մեզ մոտ գիտեք, չէ, գիշերը, երեկոան արդեն, երեկոն որն է, արդեն քնելու ժամը, 11-ից է, եւ ես որոշեցի սառնարանից հանել իմ ավոկադոները, ու մի հատ էլ մանգո ունեի, դրել էի, մտածեցի կհասնի կուտեմ, հանեցի մաքրեցի, տեսա խեղճ մանգոս կյանքից նեղացած, այսպես փոշմանած իր վիճակից, եւ ինչ արեցի, ուրեմն կտրատեցի, լցրեցի աղացի մեջ էլեկտրական, ու մանրացրեցի, հիմա առավոտյան իմ նախաճաշն եմ պատրաստում, տեսեք ծաղիկները, սպասեք, տեսնեմ ոնց անեմ, տեսեք են մեկտել է ծաղկել, նրա կողքից մի հատ էլ շատ սիրուն կոկոմ ունի, շատ լավն է, այս ավոկադոս չգիտեմ ինչա, ավոկադոյի ճիշտ է, ուզում էի մանգոյի կորիզն էլ դնել, բայց չեմ դնի, քանի որ կբերեմ ինձ հետ, ընտեղից կդնեմ, հա, կրահել էին, մեծ մասը կրահել էր սիրելիներս, այո, մեկնում ենք Եգիպտոս, գնում ենք Հուրգադա, որոշեցինք Հուրգադա, որովհետև Հուրգադայից մոտ է Լուքսորը, որպեսի գնանք գոնե մի քիչ պատմամշակութային այդ իրողությունների հետ շփվենք, իհարկե ասում եմ, որ դրանք այլևս իրողություն չեն, դրանց պատմությունը մի այլ պատմություն է, ես հետո կիմանամ ավելի այսպես խորը եւ ձեզ կասեմ, որ դրանք այդքան էլ հին չեն, ինչքան որ աշխարհն է ներկայացնում, ինչևից է, եթե հանկարծ շոկ չլինի, որ թուլանանք, վառվենք եւ այլն, անպայման կգնանք, եթե չէ, կբավարարվենք միայն մեր հանգստյան գոտիով, որովհետև հիանալի հյուրանոց ենք վերցրել, որտեղ ասեմ, քանի որ մենք ծովափում լողացողներ չենք, ընթափվածը մի նայեք, են իմ հարիչն են, հեսա գնում ա վերև, հա, ընտեղ էլ Էրիկը բաներ ուզել, նրբերշիկ դա եմ խաշել, մնացել է, հեսա կլվանում, դա էլ եմ մաքրելու, լավ, ասի քանի շատ ուշ չէ, ձեզ հետ ծրուցեմ մի քիչ, ուրեմն որոշեցին գնալ Հուրգադա, նստեմ ու խոսեմ ձեզ հետ, հա, եւ ընտրեցինք այնպիսի հյուրանոց, քանի որ ես ինքս ծովից վախենում եմ, ինչ եմ վախենում, որովհետև չեմ սիրում, երբ որ ոտքերիս տակ չեմ տեսնում, հա, ես նման բաներից վախկոտ եմ, ահա որ իմիջալուց աչքերս պապայիս օրն են ընկել, պապայիս աչքերը միշտ թաց էր, միշտ խոնավ էր, հիմա ծնողներիցս հետո իմ երկու աչքերի մեջ միշտ արցունքը կա, միտքս տեսնում եք ժողովուրդ, վազում ա միտքս ինձ առաջ անգել, հա, ու որոշեցինք, որ չենք պեսնի այնպիսի հյուրանոց, որ լողափը լավը լինի, իմիջալոց այդպես է, եւ Շարմել Շեխում, եւ Հուրգադայում, եթե ուզում եք ավելի մատչելի հանգիստ, պետք է վերցնեք կամ հյուրանոցը լավը լինի, լողափը կորալներով լինի, լավը չլինի, կամ վերցնում եք հյուրանոցը ոչ այնքան լավ, բայց լողափը լավը լինի, մաքրած, հա, առանց կորալների, ավազով եւ այլն եւ այլն, եւ քանի որ այստեղ կային շատ ջրային կամուրջներ, որոնք հաստում են համարյան ծովից, չեմ ասում մեջտեղ ծովի, բնականաբար կարմիր ծովի մեջտեղը չի հասնում, հա, բայց ինչ որ չափով դուրս է գալիս դեպի ծով, յոթ այդպիսի կամուրջ կա,
իր պարկելու տեղերով, հանգստյան գոտիներով եւ այլն, կարծում եմ, որ դա մեզ բավարար է եւ այս վերջին դեպքից էլ հետո, որ շնաձուկը կերել էր, ես սարսափում եմ, ոտքերիս տակ չտեսա, ես պանիկայի մեջ եմ ընկնում, ժողովուրդ ջան, հատկապես ծովից ու ջրից, թեպետ, որ մեծացել եմ ծովում, Աբխազիա, իմ ամբողջ կյանքը ես անց եմ կասրել Աբխազիայում, բայց ջրից վախենում եմ, ծովից դուրս չէի գալիս, սպասում էինք այդ մեծ ալիքը գար, խփեր, մեզ հաներ ապ, այ մարդ, էդ ինչ ռիսկ էր, հիմա չէ, չեմ անի, տենց բան, որտև շատ վախենում եմ, այդքան իմ կյանքի համար չէ, ինչքան Վահանի Սոերիկիս համար եմ մտահոգվում, հա, որ հանկարծ իրենց մի վտանգավոր մի բան չլինի։ Այսպես սիրելներս, այսպիսի բացում ստացվեց իմ տեսանյութը, հիմա տեսեք ինչ եմ սարքում, շատ հետաքրքիր, առավոտյան իմիջալյուս թոստի հետ, եթե ուզում եք նիհարել, դուք էլ կարող եք պատրաստել, չէ գյուտ չեմ արել, բոլորն էլ էսպես են անում, ուղակի սարքում էի, ասի ձեզ հետ կիսվեմ, համել տեսանյութից մեկնար կտամ, հա, եւ էլի մի հետաքրքիր նորություն կա, այս տարի ինձ համար որպես վատ տարի է, ինձ համար շատ ողբերգական տարի էր այս տարին, գիտեք նաև իմ տարին էր, ես, եղբայրս, պապաս ծնվել են կատվի տարի, գիտեմ շատերը դեմ են հորոսկոպին եւ այլն, բայց դեսա ինչպես ասում են, զբաղմունքի պես մի բան, հա, սիրողական, ոչ լուրջ, հա, ինչևի, ինչևէ, գիտեք, որ ունեցա կորուստներ անվերադարձ, բայց հետաքրքիր իրողություններ էլ եղան մեր երկու բլոգերներից, Անին Օգանեսյան, ես անչափ ուրախ եմ Անիի համար, շատ երկար այսպես սպասումներից հետո ի վերջո տղա բալիկ ունեցավ եւ թող Աստված օրհնի իր բալիկին, շատ ուրախ եմ, այնքան եմ ուրախացել այս դեպքերի վրա, կարծես ես եմ ունեցել կամ դեռ պիտի իհարկե չկա նման բան, հա, եւ մեր Հասմիկը, Հնդկաստանի Հասմիկը եւս սպասում է փոքրիկի, շատ եմ ուրախացել այդ նորություններով, Աստված օրհնի իրենց բոլորին, ովքեր սպասում են, ովքեր ուզում են, ովքեր այդ ճանապարին են, ովքեր չունեն, ովքեր աղոթում են, ովքեր ունեն եւ էլի են ուզում, Աստված Տեր կանգնի, սիրում եմ բոլորի տանուշներս, շատ եմ ուրախանում նման, երբ որ լսում եմ նման լուրեր, շատ եմ ուրախանում, չգիտեմ, որովհետև ես անցել եմ այդ ճանապարհ, այդ մեծ սպասումների ճանապարհը, բազում կարելի ասել, մոտավորապես 13 տարի ես էլ պայքարեցի իմերիկից հետո, շատ բարդ ճանապարհներ եմ անցել, բայց որոշեցի, որ այլևս դադար եմ տալիս, որովհետև չի կարելի գնալ Աստծուն դեմ, եթե Աստված որոշել է տալ մեկը, ես խոնարհաբար շնորհակալ եմ այդ մեկի համար էլ, Աստված պահի բոլորի երեխաներին, Աստված պահի մինուճարին, դարձնի բոլորի զավակներին Սիմոն ծերունի, հա, սառաներ դառնան մեծ այսպես, ինչ ասեմ, սիրելներս, ես ձեզ շատ սիրում եմ, շատ ուրախանում եմ բոլորիդ հաջողություններով, բոլորիդ առաջ ընթացներով, տխրում եմ, երբ ինչ-որ մեկի մոտ մի բան այն չէ, երբ մեկը հիվանդ եք լինում, դա ինձ վրա էլ է անդրադառնում, որովհետև փոխանցվում է ամբողջ էներգիան, եւ ես ունեմ այսպիսի մի հատկություն, եւս ես կարող եմ ապրել, այ այսօր բազմոցին նստած ցերեկը, ոնց մեն աչքս կպել էր ժողովրդի ասածով, ես ապրեցի իմ պապայիս անցած ուղին, թե ինչպես է ինքը քնով, քնի մեջ գնացել դեպի Աստված, ես այդ ամբողջը զգում էի, բայց ներսի թրթիրս ինձ անընդհատ հետ էր բերում, ես հասկանում էի, որտև հայրս հետս էր այդ պահին, քնի մեջ ինքը ինձ անընդհատ ինչ-որ բանով այսպես հետ էր բերում, մեջս է թրթիրը կար, ես դրանից արթնանում էի, որտև ես զգում եմ, ոնց կստացվեց, ոնց գնաց, ինչպես պոկվեց, մի խոսքով, եվ յուրաքանչյուրիդ ուրախությունն էլ եմ նույն ձևով ես ապրում, յուրաքանչյուրիդ հիվանդ կամ տխուր վիճակն էլ եմ ես նույն ձևով զգում, փոխանցվում է ինձ, ունեմ այդ վատ շնորը
ինչևից է սիրելիներս, ապրենք առողջ լինենք, երջանիկ, ես էլ շրջեմ արդեն 9 րոպե, բլբլում եմ 10 րոպե, շրջեմ, տեսեք ինչ եմ պատրաստում առավոտվա համար. Ահա, սա իմ ավոկադոն է, այսպիսի հյուսի եմ վերածել, իհարկե իմ հարիչը կոկտելի համար է, ոչ նման բաների, դրա համար էլ ինքը լավ չի հարում, տեսեք մեջը կտորներ է մնացել այսպես, հա, կան, մեջը կտորներ կան, մեջը կիտրոն կա, մեջը մանգո էլ եմ կտրել, ահա, տեսեք այս կտորները, բայց ոչ, սրանք չեն խանգարում, լայմ եմ մեջը ուրեմն ճզմել. Հիմա սա էլ կավելացնեմ, այստեղ ավելացնում եմ մի քիչ, շատ աննշան աղ, որովհետև արդեն կիտրոնը ինքը աղիություն է տալիս, հալեբի պղպեղ և ուրեմն սև պղպեղ և լոլիկ, մանր կտրատած լոլիկ, կարող եք վարունգել ավելացնել, ինչ որ դուք սիրում եք, պղպեղ, թարմ պղպեղ, ինչպես որ դուք սիրում եք, կարող եք այդպես էլ անել, առավոտյան սա մի փոքրիկ էսպես լավաշի վրա չորացրած, կքսեմ, ուտեմ մինչև ժամը 3-ը, 4-ը սա պահում է, հետո 4-ին էլի մի կտոր մի բան կուտեմ և չեմ ուտի մինչև հաջորդ օրը ժամը 11-ը, այսպես եմ պահում, ես իմ 6-18 սննդակարգը սիրելիներս, սա էլ եսպես, հիմա դրանք բոլորը բերեմ ավելացնեմ և կիսվեմ էլի ձեզ հետ միանամ։ Վերջ սիրելիներս, տեսեք մի քանի իրոպե և պատրաստ է, հիմա կասեք ես ինչի էսպես ջրիկ ստացվել, որովհետև մնացած լայմն էլ մեջը ճզմեցի, ես սիրում եմ, որ մեջը լայմ կամ կիտրոն է լինում, նաև ավելացրել եմ այստեղ չիայի սեր մեր, վստահ եմ չիայի սեր մեր առավոտյան լավ այսպես ուրած են լինելու, չէ ուրիշ առումով չէ էլի մեծացած են լինելու, հոսքով սիրելիներս, մեկ-մեկ այդպիսի անհամկատակներ մի խոսքով անուշիկներս դուք էլ արեք, փորձեք, հետաքրքիր համունի և շատ առողջարար է նաև, ինչու չէ, ահա այսպես պատրաստ է, դե ինձ ձեզ էստեղ մաղթեմ բարի գիշեր, ինձ էլ բարի գիշեր, գնամ Բաբայան եմ, արդեն ժամը 12-ն անց է, որ առավոտյան ես միշտ վաղ եմ մարտնանում, առավոտ ժամը 5-ին արդեն աչքերս բաց է, գրկում եմ, համբուրում եմ, բարի գիշեր եմ բոլորիդ մաղթում, խաղաղ սահմաններ, այս ֆոնի վրա չեմ ուզում շատ երկար ասել, խոսել, առայժմ, մինչ վաղը։ Ժողովուրդ, բարի լույս, բարի օր, տանից դուրս եմ գալիս, գնում ենք, հիշում եք այն մեծ խնդիրների առաջ, որ կանգնում ենք երիկի մազերի հետ կապված, ասում է չէ, որ ժամանակ է պետք, արդեն երկրորդ անգամ Էրիկս իր մազերը կտրել է, հիմա ինքն է պահանջում, ամ գնանք մազերս կտրեն, որ թեթև գլխով գնամ, ահա, շատ էսպես սիրում, սենց ալիքներով կարճ գեղեցիկ սանրվածքին կանելու, հիմա այդպես են, ու շարունակելու ենք էլ էդ, մի քիչ կարճացնենք, ես գնամ, տաքսին եկել է, մեզ է սպասում, ինչ-որ հետաքրքիր մի բան լինի, անպայման կմիանամ, այսօր կտեղադրեմ, խոստանում եմ։ Տեսեք ես ինչ վարդա, տեսեք ժողովուրդ ջան, հորաքրոջս վարդերն են, ափսոս հիմա մի մասը արդեն էլ չկա, բայց ինչքան սիրում վարդը, այն սպիտակ վարդի շարունակությունն է, մեկ էլ այստեղ էսպիոններ են իր, սրանք պիոններ են, իսկականի չոնց եմ սիրում պիոն, հլ ես վարդերը, վայ, վայ, հլ գույնը, վայ մամաճան, ես ինձինն էլ պիտունյաներ են, են սիրենվիները պետունյաներ են, ինչքան սիրում են, հլ ես այն կողմն էլ կա նկար եմ ձեզ համար, այս պատը ամբողջ վարդանոցա, այս է են ձեզ աստիճաններիս են ձեզ պատը ամբողջ վարդեր են, ընդեղ մի հատը մնացել է այ հեն այն վարդը, ահը, այդ մեկնա, բայց տեղ ես ամբողջը վարդա, ես խաղող, ես տեղ դեղցնա, ես գիլասներնա, տեսեք կերասներին սիրունա, են կողմի վրա էլ ծիրանները դեր չեն հասել, կա, վրան ծիրան կա, բայց դեր չի հասել, բա ժողովուրդյան, այսպես, սիրելիներս, ես եկա տուն,
Իմացա, գնացի երիկի մազերը կտրեցինք, վերջապես են, որ ասում են ինքը իր ցանկությամբ, ինքը իր կամքով, ասում են, մամ, գնանք մազերս կտրենք, ու սենց կարճ, ալիքներով, ինքը սիրում է ալիքներ, և մինչև երիկը մազերն էր կտրում, սեդա սիրեն չկորցրեց, գնացի և շիլակ, արեցի եղունգներս, որպիսի ընտեղ ամեն դեպքում ծովափնյա երկիր է, արդեն ասել եմ ուր են գնում, Հուրգադա են գնում, Եգիպտոս, վստահ եմ ընտեղ անթատ մաքրվելու էր, անթատ նյարդայնանալու էի, ճղայնանալու էի, վահանել էր նեղվում, ասում էր գնասարքի, այդպես չի կարելի եվ այլն. Հա, հետո Էրիկին ուղարկեցի տուն, Էրիկը չցանկացավ մնալ, այդքան սպասել, դե մոտավորապես ժամից ավել տևեց, հա, վաղուց չէի գնացել, այդ մաքրումը եւ այլն այդ ամեն ինչը կատարվեց, գույնը ես ընտրեցի, շատ եմ սիրում ես գույնը, ֆուքսիի գույնը լավն է, հա, ինչ ինձ թվաց, ինչ որ բան է կսվել, եղունգիս, հա, չէ, ոչ մի բան չկա ինձ ատվում. Հա, խոսքով մաքրեց, այսպես լավ սիրուն արեց, հետո գնացի հորաքրոջս տուն։ Մեր իմ հարազատները մենք մեկը մյուսի հետևից ենք, հա, այսպես մենք ենք երիցաններ, հետո հորաքրոջս տունն է, հետո մորաքրոջս տունն է, հետո փոքր հորաքրոջս տուններ, հետո Լերկամսարի վրա փոքր մորաքրոջս տուններ, այսպես հերթով գնում ենք էլի ազգականներով, և գիտեք, Կոմիտասը իմ ծննդավայրն է, ես մինչև իմ այս տարիքը ապրել եմ Կոմիտասում, և իմ չգիտեմ, մյուրիս ձև եմ սիրում, ես Կոմիտասը շատ հարազատ է, բայց հիմա այլ հաճախ այդպես չեմ գնում, որովհետև փողոցներով որտեղով որ անցնում ենք, միշտ պապաս է աչքիս առաջ գալիս, ինձ թվում է ես դեռ փնտրում եմ իմ ծնողներին, իրենք դեռ ինձ համար շատ կենթանի են, ինչևից է, գնացի հորաքրոջս տուն, հորաքույրս պապայիս կողմից միակ իմ ազգականն է մնացել, իմ մեծ հորաքույրն է, պապայիցս մեծ, երկու տարով, շատ եմ սիրում ու կարծես հորաքույրս հիմա պապայիս տեղը լինի, հա, ես կարոտս իրենից եմ առնում, գնացի իրեն չկորցրեց, իր առատաձեռնության, այսպես բնավորության համաձայն իրենց խաղողի տերևներից էր փակել, երկու բանկային տերև տվեց, ասի կպահեմ նոր տարվա համար, հա, իմ իջայլոց ասել եմ, պապա շատ էր սիրում պերեց, գիտեք, գազարը, պղպեղը եւ այլն, եւ ինքը բոլորը կտրատում էր, շատ գեղեցիկ, համաչափ, այդ ինչ պապաս գեղեցիկ էր կտրատում ամեն ինչը, մամաս անում էր, փակում էր այդպես, եւ անցյալ տարի սարկեցին առանց պերեց, ինքը չէր կարողանում, անթատ ասում էր, գայջան բերեմ պերեցան են, գայջան համաս լասում էր մար բեր, բեր անեմ, ես մարդը սիրում այի չան, հետ իր այդ ծանր վիճակին, իհարկե ես ու հորաքույրս գնացինք, օգնեցինք, և լեչոն փակելուց, և պերեցը փակելուց օգնեցինք, մնացել էր մի քանի բանկա, մնացել էր, ուրեմ մեկը բացեցի կերանք, էստեղ արդեն իրենցից հետո, հիմա այդ երկուսը չեմ կարողանում բացել, ոնց որ մասունք լինի, մասունքի պես պահել եմ, որ պապա շատ էր սիրում, չգիտեմ, այսպես բան բնավորություն ունեմ ես էլի, մամայից է դա եկել, մամասել էր շատ պահող, շատ պահպանողական, ես տատիկիցս հուշեր ունեմ շատ պահած, մամայից հուշերը էլ չասեմ, մամայից ձեռագրերը, մասունքի նման պահում եմ, հատ-հատ էսպես, են ինչ վերաբերում էր իմ մամային, են ինչ վերաբերում էր պապայիս, չգիտեմ, կարծում եմ յուրաքանչյուր հայ երեխա էլ իր ծնողի հանդեպ այդպես է վերաբերում իր ծնողին, չեմ կարծում, որ ուրիշ ձև կվերաբերի, և դա շատ գովելի է, և դա շատ լավ է, որովհետև իրենք տեսնում են, իրենք տեսնում են, իրենք զգում են, հա, ես դրանում դե ոչ թե վստահ եմ, այլ գիտեմ,
Վստահ գիտեմ եւ ձեզ էլ վստահաբար ասում եմ, որ դա այդպես է սիրելիներս։ Իրենք ներկա են ամեն ինչին, իրենք տեսնում են։ Տեսեք, որտեղից էլի ուր գնացի։ Ուզում եի խոսել, հիշում եք, Թարթիչաներ կեի գնել Պուպայի, շատ լավն է, շատ։ Ես որ ասում եմ, մի բան եմ, որ ասում եմ, փորձած թանը, հա, անփորձ մածնի հետ մի փոխիր, իսկապես դա հնուց եկած խոսք է եւ շատ ճիշտ ու տեղին խոսք է։ Իսկապես շատ լավն է, շատ Պուպան, չգիտեմ, ինչ շատ է դուր գալիս։ Մի խոսքով, այսպես Անուշիկներս, դե որ ասեմ, այդպես այս անգամ թեմակար չկար, հիմա ես սա կտեղադրեմ անպայման, վաղը գնալու եմ Դալմա, գնալու եմ Դալմա, ունեմ կիսատ մի քիչ գործեր, կամ վաղը, կամ երկու շաբթիկ, տեսնեմ, դեռ վստահ չեմ կարող ասել որ օրը, կամ վաղը, կամ այս օրը, բայց անպայման կնկարեմ, կտեղադրեմ, դեռ այնքան տեսանյութեր են լինելու, համբերեք, գնամ հասնեմ տեղ անպայման, լյուքսոր ենք գնալու։ Վահանին ասեցի, Վահան, եթե շոկ լինի, չենք գնա, ասեց, չէ, գնալու ենք։ Դու ասեց, պատրաստվի, զինվի, երկար թևերով քեզ մի բան վերցրու, ասեց, գնալու ենք, ասեց, անհնար է, եղբայրս էլ ասում է, որ գնաս հասնես, ընտեղ կարող ես գնալ, դու չգնալ բուրգերը տեսնել, բայց լուքսոր պիտի պարտադիր գնաս, միակ ես ցավոտ իմ կողմը, որ եղբայրս չկարողացավ մեզ միանալ, որտեղ վարձակուրդ չունի, չի կարող հիմա ինքը մեզ հետ գալ, իսկ հուլիսին ասեցի արդեն, որ բավական թանկանում են, մոտավորապես 6-700 դոլար յուրաքանչյուր փաթեթի, հա, արժեքը ավելանում է այդքան դոլարով, այնպես որ սիրելիներս, ոչինչ, աստված հաջողի, աստված հաջողի, հաջորդ տարի նաև եղբորս հետ կգնանք, հա, գուցե արդեն իր ընտանիքն էլ կունենա, չգիտեմ, չեմ ուզում աստուծ առաջ ընկնել, գուցե, հա, տեսնենք ինչպես կստացվի, ոնց ծնողներս կկամենան և ինչպես աստված կկամենա, ամենակարևորը, տեսնենք ինչպես կլինի։ Դե ինձ սիրելիներս, երևի թե այսօր այսքանով ես եզրափակեմ, ձեզ մաղթեմ խաղաղ օր, խաղաղ օրվա ավարտ, այսօր խաղաղությունը ավելի քան առավել քան պետք է մեզ, և ես երազում եմ այն օրը, երբ է գալու, որ մենք ի վերջո, այն որ ասում եմ, արմատախիլ կանենք այս ոչնչություն հարևանին, հա, ախր ոչնչություն է, էլի, չգիտեմ, ժողովուրդ ջան, մեղադրում եք ինձ, թե ոչ, կմեղադրեք, թե ոչ, բայց տանել չեմ կարողանում, և եթե դրանց երկիրը ավերվի մեծ ու փոքրով, ազնվությամբ իմ վրա չի ազդելու, ներող կլինեք, ճանապարհին էլ եմ աստված ջան, մեղա, մեղա, հա, ախր իրանք են մեղավոր, հա, չեմ ուզում ես չարով լցվեմ, բայց իրենք են մեղավոր, աստված ջան, լավ, ասենք թող խելք տա աստված, հա, ասենք թող խելք տա աստված, պատման չասենք, լավ, ասենք թող խելք տա, որ խելքով զինվեն, տարապում են, հիվանդ են մեզանով այդ ժողովուրդը, հիվանդ են դրանք մեզանով, հա, այդ ինչ ստեր են հորինում, այդ ինչ հեքիաթներ են հորինում, հեքիաթը իրականություն է, լավ, միֆ էլ չէ, մարդիս չգիտեմ, չոր խոսքով, դրանց մասին չեմ ուզում խոսել, նյարդայն անում եմ, չեմ ուզում նյարդային նոտայով ավարտել, ուզում եմ ուրախ լավ նոտայի վրա սիրելիներս լավ է լինելու, հավատացնում եմ ձեզ, շատ լավ է լինելու, պարզապես պետք է հավատալ, լցվել սիրով հայրենիքի հանդեպ, մեկս մյուսի հանդեպ, հա, հանդուրժող, սիրող, կարեկցող լինենք, հա, սիրենք մեր երկիրը, երբեք չասենք, հա, այս ինչ երկիրը, այս ինչ ազգին, հիանալի, աստվածային երկիր ունենք և մենք էլ աստու առաջին տեսակն ենք, սիրենք մեկս մյուսին, սիրելիներս, ես ձեզ անչափ շատ եմ սիրում և ուրախ եմ, որ կարողանում եմ բարձրացնել ձեր տրամադրությունը, գրում եք ինձ այդ մասին, անչափ ուրախ եմ, սիրելիներս, դա ինձ համար նպատակ է, երբ ձեզանից ինչ-որ մեկը ժպտում է իմ հոգում, նույնպես լույսեր են ծնվում, ես զգում եմ դա, ես էլ եմ ձեզ հետ ուրախանում, ձեր մեկնաբանությունները կարդում եմ, այսպես
Փառավորվում եմ, անչափ շնորհակալ եմ ձեզ սիրելիներս, եւ ուզում եմ ասեմ, որ բոլորդ Աստծո որդված լինեք, սիրեք մեկդ մյուսին, իրարից անբաժան լինենք սիրելիներս, որովհետեւ մենք ունենք համընդհանուր մի անուն՝ Հայ։ Եվ սա է մեր տեսակը Աստվածային։ Ես ձեզ անչափ շատ եմ սիրում, ձեզ լույսեր, խաղաղություն, գույներ, ծաղիկներ, օրհնություններ, սիրելիներս։ Եվ ինչպես միշտ ասում եմ, մնացեք Աստծով, ես էլ ձեզ հետ, ձեզ հետ էր Սեդան, սիրով։